գիտես ես խեմ մարիշի հետ ամուսնացե։ Որովհետև սիրում էիք նրան։ Դու ինչ ես տեսում Գայանը։ Համար պատասխանատու, զանգիտով հենց հիմա դաստեղ, հենց հիմա! Են բաբոն ստեղ է։ Լողանում է։ Կանչի դրան։ Կանչելու կարիք չկա, կամանդիր, ես ստեղ եմ, ինչ է եղել։ Քնիչը օպերներ է ուղարկի, որ կստանեն հարցաքնության։ Մարդիկ սպասում են։ Երկու րոպեից վեշերով մուտքի մոտ ըլնես։ Իսկ մի րոպեից կլ։ Գայդա, սպասի, բան պետք ասեմ։ Ինձ թվում է մենք ամեն ինչի մասին խոսացինք։ Գայ, դե խմացեի, անվերպակաս բաներ խոսացի, կաներ ես, Գայ, ես չեմ ուզում, որ ես միջադեպը ազդի մեր հարաբերությունների վրա։ Չի կարա չազդի, ու երևի թե ես էլ աշխատանքի չգամ։ Գայ, խնդրում եմ, դեզ բան մի արա, եթե դու էլ աշխատանքի չգաս, ես ինձ կյանքում չեմ ների։ Իսկ դու մտածել ես ատոմի մասին։ Դու պատկերացնում ես նրա վիճակը, երբ նա իմանա քո պայելաձևի մասին։ Գա, ես չէի կարա այդ ամեն ինչը իմ մեջ պահել։ Ասեցի, հանգստացա, իմ արդեն ամեն ինչ նորմալ է։ Ու ինչ պիտի հիմա ես անեմ։ Ինքս ինձ համոզեմ, որ նման բան չի եղել, հա։ Մոռացի։ Դու գիտես, որ ես այդ ամեն ինչը մի դնավոր չեմ արել։ Համարի, որ կիսվել եմ քո հետ ու վերջ։ Լավ, դու գնա, ես կմտածեմ։ Կա, ես չեմ ուզում, որ դու մտածես ես ատոմի համար վատ ընկեր եմ։ Ես ատոմին աղբորպես սիրում եմ ու դու լավ գիտես։ Ես գիտեմ, գիտեմ, որ եթե դու ուզես, քո ու Մարիշի հարաբերությունները շատ լավ կլինի։ Ուզում ես տուն գաս, ատոմ շատ կուրախանա։ Չէ, հիմա չէ, ատոմին ասա գործումները գնաց, ես հետո կգամ։ Լավ։ Գանե ջան, եկել եմ տուն, դուրը չեմ բացում, վախենում եմ ատոմի հետ ինչ-որ բան պատահած լինի։ Հեռախոսը մոտես չի, որ զանգեմ պապային իմանամ։ Պիտի շտապ օգնություն զանգարել ու փրկարար ծառայություն, որ գան դուրը կոտրեն։
Հանգստացի գա ջան, կարող ատումն է Երևանի հետ ինչ որ տեղ է գնացել։ Չէ, ուր պիտի գնան։ Խնդրում եմ դու զանգի։ Ես է գնամ փորձեմ դուռը բացեմ։ Դոպե սպասի, տեղ չգնաս։ Ես չեմ հասկանում, ոնց կարելի է ատոմի հոգեբուժարանում պահել։ Ինչա դրանք չեն դնում, որ այդտեղ հաշմանդամ ու մշտական խնամքի կարիք ունի։ Դավիթ ջան, ես ամեն ինչ փորձեցի։ Բայց նույնիսկ ցույց տվեցի, որ տղա ես տեսնա։ Երևանի համարի հիշում ես, չէ՞։ Հա, զանգի խոսի հետ, եթե միասին չեն նոր կզանգենք փրկարար ծառայություն։ Հա, ճիշտ է, ես զանգեմ։ Դավ։ Կապ ես եմ, որտեղ ես։ Եկել եմ տուն, մարդ չկա։ Ատոմը որտեղ է։ Պապ, խնդրում եմ, խոսա, ի՞նչ ա պատահի ատոմի հետ։ Նորից վատացել է, հիվանդանոց եք տարել։ Դեռ նա ատոմը հոգեբուժարանում է։ Ինչ։ Ինչ ա նշանակում հոգեբուժարանում է։ Ի՞նչ ա պատահել։ Որովհետև բողոքել եմ, որ նա վտանգավոր է։ Կարողանաս վնասի։ Ո՞վ ա բողոքե։ Ծնողներդ բալես։ Ծնողներդ։ Գայան է։ Ալո։ Գայան է։ Ալո։ Որս։ Ինչ ա պատահել Երևանտ։ Ատոմին հոգեբուժարան են բերել։ Գնանք ներս խոսենք։ Ասում ես տեղյակ չես, հա՞, որ քեզ մեզ մոտ բերելուց առաջ Սեթոյին են գտել բաղնի քո սպանված։ Չէ, կամանդի։ Դու այդ ժամանակ ընդեղ ես եղել, դուշում, ու նրա հետ ես եղել, ու ձեզանից բացի ընդեղ ոչ ոք չի եղել։ Ես խաբար չեմ, ես որ դուս էլ է, ինքն էլ լողում էր, կարող է ինքն այրան խպել, ով գիտի։ Դու ասիր ես էլ հավատացի, հա արա, կպարզենք, ու եթե էդի քո ձեռի գործ է եղավ, դու կփտես բանտում, բաբո, ես քեզ խոսք եմ տալու։ Պարզեք։ Ինձ Սեթոյի համար եք ստեպել։ Եթե հա, ես էլ ավելացնելու բան չունեմ։ Իսկ ոսկերչական սրայի թալանի մասին էլ ավելացնելու բան ունես, թե չունես։ Երևանդ, ինչի ինձ չէիք ասել, որ ատոմը ինքնասպանության փորձ է կատարել։ Ատոմը չէր ուզում դու ասի։ Եթե ես նա եղել ամեն ինչ ասկան հեռու կգնա, հաստատ կասեի բուժիշկ։ Լա, հիմա չենք կարա ատոմին հանենք այդ հոգեբուժարանից։ Չկա տենց միջոց։ Համեն դրանք ինչ իրավունք ունեն մարդու կամքին հակառակ, բայց այդ մարդուն իրաց մոտ։ Ֆորմալ առումով ունեն, եթե բողոք կա։ Կպահեն ինքան ժամանակ մինչև այդ ազատությունները կավարտեն։ Խորհրդուն այնտեղ չի դիմանա։ Դուք գիտեք բժիշկ, որ չի դիմանա։ Հնարավոր չէ ատոմին բերենք ստեղ ձեր հիվանդանոց, թող էստեղ պարկի, էստեղ հետազոտեք։ Ամեն ինչ այդքան պարզ չի Երևանդ։ Մենք տարբեր բժշկական հաստատություններ ենք ու ես չեմ կարող ատոմին ինձ մոտ տեղափոխել։ Մանավանդ որ նման լուրջ բողոք կա։ Բալավ, ինչ անենք, նստեք սպասենք, մինչև այդ տղանք չարչարեն ընդ է։ Որևէ մեկը ատոմին միտումնավոր չի վնասի։ Բայց եթե դուք ասում եք, որ վնասել է բժշկի, իսկ դա որոշակի խնդիրներ կառաջացնի։ Ամենաառաջնայինը, որ հիմա խոսենք բժշկի հետ, թույլ տա, որ ատոմը դեղերն ընդունի։
Ես փորձեցի բժշկից, դրանք ինձ չեն լսում։ Լավ, ես այդ հարցը կկարգավորեմ։ Կկապվեմ գլխավոր բժշկի հետ։ Իսկ հետո տեսնենք ինչ է հնարավորանել, որ ատոմին որքան հնարավորաշուտ դուրս անենք աքեբուժարից։ Զարմանալի է, գիտես բաբո, որ դու չես հերքում այն մասին, որ մասնակցություն ես ունեցել այդ թալանի մեջ։ Ուր հատկազ եկա, ինձ ազատելու եք։ Ոչինչ, երկու տարի էլ ավել կնստեմ, բայց չրթում, իրա փայը ստանալու է, դրա վիզը կդրելու եմ։ Ոսկսիշի։ Բերանդ պակի արա, թե չեմ երկու տարի էլ հենց դեմից կավելացնեմ։ Իսկ չրթային, դու լահագի ժամանակ չես տենա։ Բայց կարաս վիճակըտ մի քիչ թեթևացնես։ Եթե դու մեզ ասես, որտեղ ես սպահել սրայի ոսկիները ու փոխարկուցես ուժած ընկերությանը։ Ու, ոնց պտի էտ ինձ օգնի։ Դե, կձևակերպենք, որ դու կամավոր ես խոստով անել գողունի մասին։ Ու դատարան էտ հաշվի կար։ Հը, ինչ կասես, բաբո։ Լավ, ես էտ սարդերի տեղը, ձեզ ցույց կտամ։ Բայց մի պայմանով, որ թղթի վրա գրես, ու ստորագրես, որ ես կամավոր եմ ձեզ օգնել։ Համաձայն եմ, բաբո, բայց եթե դու փորձում ես խաղ խաղալետս, դու դրա համար կփոշմանես ես։ Ես շատ վաղուցա խաղեր չեմ խաղում, նաճելնիք։ Սյո պաչերստում։ Նարեք չես պատկերացնի, թե Գայան են ոնց էր հեռախոսը բղավում վրաս։ Հիստերիայի մեջ էր։ Նա երբեք ինձ հետ նման ձևով չի խոսել։ Խոսա, Նարեք, մի բան ասա։ Գայան են հիմա գալիս այստեղ ու մենք պիտի մտածենք, թե ինչ ենք ասելու այդ երեխուն։ Ես գիտեմ, թե ինչ եմ ասելու հանգիստերին։ Իսկ ինչ ես ասելու։ Սի հանգիստեր, ես գիտեմ, թե ինչ եմ ասելու։ Ու ինչ պիտի ասես։ Ես ասելու եմ ընդամենը մի բան, որ ոչ դու, ոչ ես, այդ բողոքը հետ չենք վերսելու, հասկացա՞ր։ Լսի, Նարեք, մենք արդեն շատ հեռուն ենք գնացել, պիտի կանգ առնենք։ Դե հերիկա, հերիկա, ընդհատույն բանը կրկնես։ Ատոմը լուրջ առողջական խնդիրներ ունի, հասկանում ես, ու եթե մենք ոչինչ չձեռնարկենք, այդ տղան կարող է մահանա հոգեբուժարան։ Դե մահանում է, թող մահանա։ Լսի, ականջի թողարը, մինչ է վերջ գնալու ենք ու գնալու ենք միասին, ու դա անելու ենք, հանում մեր երեխայի, հասկացա՞ր։
Ինչի՞ ես եկել։ Բա ի՞նչ անում, տալա ջան։ Հակոբը ձերբակալված է, դու էլ փոխանակ օֆիսում նստես, ամբողջ օրը թերևս գալի աչու ձախ։ Մեկը պետք է, չէ՞ որ ես օֆիսի գործերով զբաղվի։ Պապ, դե գործ ունեի, դրա մտուրս եկա։ Քո արդարացումները ինձ պետք չեն։ Դու ես այս ընկերության տնօրենը։ Ուրեմն բարի եղի, պարտականությունները կատարես։ Մանավանդ հիմա, որ ամբողջ բեռը քո ուսերի վրա է։ Ինը մոտի կարի։ Խե, արի, արի։ Ես խմած ես։ Խմածը որն այ բա ասում հանդիպման էի։ Երկու բաժակ բան։ Ում հետ էիր հանդիպման։ Գայանեի։ Ինչ ես եկել, Աննա։ Եկել եմ քեզնից մեր օգնություն խնդրում։ Ես վատ եմ վարվել քեզ հետ։ Ես ընդհանեն ուզում էի, որ մենք մեր հարաբերությունները օրինականացնենք։ Ես գիտեմ, բայց դու էլ ինձ հասկացիր։ Ես ամեն ինչ հասկանում եմ։ Որ քեզ համար առաջին տեղում տղատը, ամուսինըդ, կներես նախկին ամուսինըդ, նոր հետո ես։ Գեղամ, ես Արամին թողել եմ, երբ նա 10 տարեկան է եղել։ Դու պատկերացնում ես դա ինչ է նրա համար, նա ինչ ապրումներ է ունեցել։ Պատկերացնում եմ։ Խնդրում եմ, ինձ մի դատապարտել, ու թող ես նախկինում գործած սխալներս որդուս առաջ ուղղեմ։ Ձեր մենակ նետքով։ Իսկ ես կմտածեմ քո առաջարկի մասին, խոստանում եմ։ Դու վստահ ես, որ մենք ապագա ունենք, մեզ հետ ամեն ինչ լավ կլինի։ Ես հույսում եմ, հույսում եմ, որ լավ կլինի։ Թող քո ասածով լինի։ Շնորհակալ եմ։ Դու որտեղից գիտեր, որ Գայանեի հետ եմ հանդիպման։ Կարևոր չի։ Ավելի կարևորը, թե ինչի համար էիր ընկերոջդ կնոջդ հանդիպել։ Ավելի ճիշտ կլինի ասել առանձնացել։ Մենք չենք առանձնացել։ Ուղղակի Գայանեի հետ ռեստորան էին գնացել։ Ուզում էի Գայանեի հետ կիսվեի։ Ու ինչ թեմայով պետի կիսվեիր, թե ինչի է իր մարիշին ծեցել։ Հարցիս պատասխանի, Արամ։ Հա, այդ թեմայով էլ, ուզում ես ճիշտ իմանաս, բա, ես մարիշին չեմ սիրում ու չեմ ասկանում, թե խենք իրար հետ ապրում։ Ես ինչ էր ես խոսում, տղաջան։ Իրականությունն եմ քեզ ասում։ Ինձ միշտ թվացել է, որ դուք իրար հետ երջանիկ եք։ Չէ, բա, այդ տենց չի։ Ոչ մեկ քեզ չի ստիպել Մարիշի հետ ամուսնանաս։ Դա քո ընտրությունն է եղել։ Հա, ես միջնորդել եմ, որ ծանոթանանք, բայց ամուսնության որոշումը դու ես կայացրել։ Ու դեռ սիրահարված ես, հա, Գայանեին։ Հա, պա, սիրահարված եմ։ Ես սիրում եմ Գայանեին, պա,
Հասկանում ես, սիրում եմ ու չեմ կարում իմ հետ ինչ-որ մի բան անեմ։ Ինչ եք ատում ետ նման ձևը վարվե։ Ինչ եք նրան հոգեբուժարան պարկացրե։ Հանգստացի Գահնե ջան։ Արի ներս կխոսեմ։ Որտեղ է պապան։ Սա նրա գաղափարն էր, չէ։ Չէ, ես այսօր չեմ կարող գալ։ Ավետիսյանն ասա թող ինքը ստորագրի։ Ահա, մեկ էլ էս կխնդրեմ որ պապ հենց հիմա զանգի ու բողոքը հետ վերցրու։ Գահնե նստի։ Ես խոսենք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Բայց ի՞նչ պիտի բացատրես, հա՞։ Հանգստացի բաց, խնդրում եմ։ Սպասի։ Ասա։ Ասա պապ, ի՞նչ պիտի բացատրես։ Քեզ ով այդ իրավունքը տվել, որ ատոմի հետ այդպես վարվես, հա՞։ Ո՞վ։ Լսի աղջիկ ջան։ Ես արել եմ այն ինչ որ Երևանը պիտի աներ։ Երկե եթե ուզում էր, որ իր տղային օգներ։ Պետք չի հիմա այստեղ սուրբ խաղալ։ Լսի։ Ձայնդ կտրի ու հանգստացի։ Գահնե, բալես։ Խնդրում եմ։ Եթե ես ձեր համար թանկ եմ, խնդրում եմ, գնացեք ու ձեր բողոքը հետ վերցրեք, աղաչում եմ ձեզ։ Ես դա չեմ անի մինչև, ատոմը չապակին մի հասկացել։ Եթե դուք դա չարեցիք, իմ ոտքը ես տանը, էլ չի լինի, լսում եք, ես ձեզ դա խոսք եմ տալիս։ Կարնե։ Ավես։ Ես իսկ հելոք կպայեմ մենակ, թե մի բթացեք, խնդրում եմ բժիշկ մի արեք։ Սակո տեղնը, այր ետա բերել։ Սպես ասում ես իմ տեղը չի, մի խապ ինձ։ Ինձ քո բժիշկ էր զանգել, ասես քո պրոբլեմների մասին։ Հիմա պետք է ընդունես ներարկումդ, որպեսի ծնցումների մեջ չունես։ Ես քեզ չեմ խապ։ Հասկայքի մոմար արդեն մի եմ ույում։ Եթե դու դաս հանգիստ ներարկում անի, հոստանում եմ ձերքերդ կազետում։ Հավ,
Բար գնուշ։ Եղ։ Բարի գնավ այդ։ Բայց ես հույսուն էի, որ քեզ չեմ տենալու էլ։ Չես տնել, թե ինձանից հեռու մնաս։ Է։ Լսի ինչ եմ ասում, քեզա։ Ասա, լսում եմ, դե հիմա ասա։ Օպա։ Այդ զենքդ իջացրու, խոսանք։ Եթե նպատակդ խփել ելներ, հիմա արդեն խփած կլներ։ Դու ճիշտ ես, Բոշ։ Ես քո մահը չեմ ուզում, չնայած որ դու ճիշտ չվարվեցիր իմ հետ։ Քո ախրանիկներդ ինձ նենց են ջարդել, որ ես էլ սաղ կյանքը չեմ կարա զբաղվել սպորտով, բայց ես սաղ կյանքս պայքարել եմ նրա համար։ Եղածի համար քեզ մեղադրի։ Ես սիրում եմ այդ աղջկան։ Բայց ինձ խի ես ասում դրա մասին։ Ասում եմ, որևէտեղ ես ոչ մի բան չունեմ կորցել իմ կյանքում, ես ամեն ինչ կորցել եմ, իմ սերը, իմ սպորտը, ու այդ մեծ վերքը իմ սրտի վրա, որը չի փակվում, Բոշ։ Ես մի բան եմ ուզում, որ դու մոռանաս ինձ, ու եթե քեզ դիմեն, որ դու իմ դեմը առնես, հրաժարվի, Բոշ, որովհետև այդ քո կռիվը չի։ Ավետ, այդ ինչ որ սկսել ես, հեչ լավ ավար չի ունենալու։ Ես գիտեմ ինչ եմ էթում, Բոշ, բայց եթե հանկարծ որոշես իմ ճամփին կանգնես, արունա թափելու։ Ձյաձ երբոնդ, կարելի է հրավանատարին դիմել, թող պաշտպանության նախարությունից միջամտել ես գործին։ Ես խոսամ գնապետի հետ, բայց խելքս չի գտնում, որ նա մեզ կարող նա օգնի։ Ես Դավիճան լուրջ մասնագետը պետք։ Կնեց մեկը, որ կարողանա ապացուցի, որ Ատոմը վտանգավոր չի շրջապատի համար։ Մի րոպե, Կադենց մասնագետ։ Ո՞վ։ Ատոմը իր մասին ասաց ձյաձ Երվանդ, շատ հայտնի հոգեբան է, հիշում եք Բերլևոնին։ Հա, ոնց չէ։ Այդ մարդը Լևոնին շատ կարճ ժամանակում ոտքի է կանգնացրել։ Ոնց կարանք իրան գտնենք։ Կզանգեմ Լևոնի ծնողներին, տվյալները կիմանամ ձյաձ Երվանդ, ու առավոտյան կգնանք այդ մարդու մոտ։ Հա, Դավիթ ջան, ունենանք, որ Ատոմին կօգնի։ Հապա։ Երբ ես տուն գալու, Արամ։ Չգիտեմ, գործեր կա։ Տեղյակ ես, որ Մարիշը գնացել է իրանց տուն։ Ինձ բան չի ասել։ Գործերը տարակ վերջացրու, տուն արի, կխոսանք, հասկացար։ Ձյաձ Երվանդ, Արամն եմ, կներեք, որ անհանգստացնում եմ, ուղղակի զանգում եմ, համ Ատոմի հեռախոսն անջատացամ, գրանեի։ Տտեղյակ չես, թե ինչ է եղել։ Չէ, իսկ ինչ է եղել։ Ատոմը հոգեբուժարանում է։ Հոգեբուժարանում? Երբ է եղել։ Արամ ջան, հիմա չեմ կարող խոսել, կարևոր զանգ եմ սպասում, հետո կբացատրեմ։ Ես հենց հիմա ձեր տուն եմ գալու։
Բարև ձեզ, ես նա։ Ոսելու բանն եմ քեզ հետ։ Ասեք ինձ դեռ։ Ասկան դու ոնիչ։ Հիմա հնարավոր է ինչ-որ բան անել։ Հանար ոչինչ չկա, բայց ես պետք է նախ խոսեմ Ատոմի հետ։ Այս ամեն ինչը քո վրա շատ թանկ է նստելու, Արամ։ Խոսքս լավ հիշի։ Ես որոշել ես խաղեր խաղաց հետը, Սարա։ Ցավդ տանեմ, ի՞նչ խաղ, տոշնի բան եմ ասում, ստեղ եմ պահել։ Եթե իմ աստեղ հրաշագործ հայտնվեր ու քեզ ասեր, որ քո ցանկություններից մենակ մեկը կարող ա կատարի, որը կլիներ քո միակ ցանկությունը։ Բաբո, հեր արա, դու ես ասում, քո հետը։